Միջև մենք անցնենք այլ ուրեմն հաջորդ հետագա քննարկմանը կամ այլ հարցերին, ես խնդրեմ, այսինքն հրավիրեմ եւս մեկ գործընկեր, նո նախ երևի պարոն Դավթյանը ուզում էր փոքրիկ ուրեմն խոսք ասեր ի պատասխան մեր նախկին ուրեմն քննարկմանը, որից հետո ես կհրավիրեմ մեր գործընկեր պարոն Ավետ Մանուկյանին, որը կարծում եմ բոլոր երևի մեծ մասին ուրեմն հայտնի է, եթե չէ ամեն դեպքում ես ներկայացնեմ, նա հենց մեր National E-Health Operator-ի տնօրենն է, այսինքն մեր այդ Armet ընդհանուր միավորների համակարգի ղեկավարը եւ կարելի ասել նույն ստեղծողներից մեկը։ Ավետ ջան, մենք դոկտոր Դավթյանին թույլ տանք նա իր intervention-ը ավարտի, պատասխանի եւ որից հետո քեզ մեծ սիրով հրավիրում ենք քո խոսքը ասել։ Դոկտոր Դավթյան։ Շնորհակալություն ձեզ, պարոն Թալթիկյան, ես ուղղակի մի փոքր ուզում եի արձագանքի նաեւ նորություն հայտնելու, ինֆորմացիա հայտնելու տեսքով, ուզում եի տեղեկացնել, որ Հայաստանում ինչ որ չափով այս ոլորտը, քանի որ չի համակարգվել, նկատի ունեմ ամբողջական digital health-ի առումով ներառյալ research, գոյություն ունեն փոքր հաբեր, հա, կամ իրենք իրենց զարգացող փոքր կենտրոններ, որոնք կարողանում են նույնիսկ աշխարհում նմանատիպ ծառայություններ մատուցել, այսինքն ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչի հիմքերը, պոտենցիալները Հայաստանում կան, ու նմանատիպ նախաձեռնությունը կարող է այդ ամեն ինչը համախմբել, stakeholder-ներին բերել միտեղ, ինչի կարևորության մասին դուք արդեն խոսեցիք, ու շատ փոքր օրինակով կարող եմ ասել դրա կարևորությունը, օրինակ ընդմիջումից առաջ մեր գործընկերներից մեկը նշեց, որ արտասահմանից մի քանի $100 գնում են տվյալներ էպիլեպտոլոգիայով հիվանդների վերաբերյալ։ Ու Հայաստանում նման բան չկա, ես գիտեմ, որ Հայաստանում էլեկտրոնային էպիլեպտոլոգիայով հիվանդների դիսպանսեր հսկողություն է վարվում ու նման տվյալներ կան, բայց ինֆորմացիայի չիմանալու, քանի որ sense համագործակցություն չլինելու պատճառով այդ ամբողջ պոտենցիալը չի օգտագործվում։ Սա մի փոքր օրինակ է, բայց ես կարամ այդպես օրինակներ Հայաստանի իմացած փորձով բերել տարբեր ոլորտներում, հետազոտությունների ոլորտներում, այն ընդհանուր առմամբ այս ամբողջը ինտելեկտուալ աշխատանք է, ու այդ ամբողջ ինտելեկտուալ պոտենցիալը Հայաստանում կա, ու ներկայումս այդ պոտենցիալը ծառայում է դրսում շատ մեծ նմանատիպ աշխատանքների մեջ։ Ուղղակի ուզում եի կոմենտի տեսքով սա ասեի եւ տեղեկացնեի, որ կա այդպես էլեկտրոնային տվյալներ Հայաստանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դոկտոր Դավթյան, իհարկե, հա, եւ տարիներ շարունակ մեր ասոցիացիան մենք հենց դրա մասին ենք խոսում, որ առաջի հերթին բոլորը ով հետաքրված են այս ոլորտում եւ ով աշխատում են, ով զբաղվում են այս գործունեությամբ, նախ եւ առաջ մենք բոլորս պիտի իրար ճանաչենք, պիտի իմանանք ով որտեղ եւ ինչ է արվում։ Շնորհակալություն ձեր կոմենտի համար, դոկտոր Դավթյան։ Պարոն Մանուկյան։ Բարև ձեզ, լսվում է նորմալ իմ մոտից։ Շատ լավ։ Ես ցավում եմ, որ ես պայն ձեր հետ չեմ այդտեղ, Հայաստանից դուրս եմ, այդպես ստացվեց։ Նախաձեռնությունը պրոֆեսոր Չալթիկյանի անկեղծ ուրախ եմ ու շատ տեղին ժամանակին նույնիսկ ես կասեի ուշացած է, օդի պես մեզ անհրաժեշտ է այսօր Հայաստանում։ Երկու բառ ուղղակի ասեմ ով ենք, մենք ինչ ենք անում, մեր մասին տեղեկատվություն այդքան շատ չկա։ Այստեղ մասնակիցներից իհարկե մարդիկ կան, որոնց ես հպարտ եմ ինձ ընկեր անվանելու, որովհետև մենք կիսում ենք vision, տեսով, մենք ապագայի մեր ազգի առողջապահության digital health-ի զարգացման այդ vision-ը մենք հաստատ կիսում ենք իրար հետ։ Երկու բառով ուղղակի Արմենի մասին ասեմ, երկու բառով չստացվի, մի քանի բառով։ Այսօր թվին է ինքը մտել գործարկվել այդ համակարգը։ Հիմնականում այն ժամանակ շատ ակտիվ տանում էին քաղաքականություն, որ ստեղծվի private insurance-ները սկսեն ապահովագրել քաղաքացիներին Հայաստանի, ու Ամերիկայի այդպես այդ նման ինչ-որ մոդելով պարտադիր առողջապահության ու ակտիվ մտավ տեղեկատվություն սկսեց հավաքվել
Armedi մեջ հետո որոշակի process-ներ կանգնացրեցին մինչև օրենքի ընդունումը 2020 թվականին մայիսին ընդունվել է օրենք էլեկտրոնային առողջապահության մասին, որը մեջ բավական լայն ու պարտադիր կետեր կան, որ մեր առողջապահական հիմնարկները պարտավոր են տեղեկատվություն տրամադրել կենտրոնական ռեպոզիտորիի բազայի մեջ, որը տվյալ դեպքում Armedն է, եւ այդ տվյալները պատկանում են մեր պետությանը, ոչ թե մեզ կամ ոչ որ մենք հանդիսանում ենք ուղղակի կստոդիան այդ տվյալների։ Իսկ մենք մեր կողմից տվյալները մշակում ենք, բերում ենք այն տեսքի, որ իրանք հասանելի լինեն այլ կազմակերպություններին, որոնք դրա վրա կկարողանան արդեն անալիտիկա անել, AI training-ներ անել, դա ապագայի ոնց որ պրոֆեսոր Չալտիկյանը ասաց, այդ ապագայի այդ digital health-ի համար, AI-ի համար արդեն անհրաժեշտ ֆորմատով մշակված, թվայնացված, այդ բոլոր տեխնիկական ընձեռելի մութ, սև, չար, դժվար հարցեր լուծած, արդեն այն տեսքի բերված, որ կարելի է տվյալները մշակել։ Այստեղ մեզ ինչ է պակասում օրենքից հետո պետք է լինի կիրարկման կարգ, ըստ կառավարությունը օրենքը դե պարլամենտում անցնում, հետո կառավարությունը պետք է տա կիրարկման կարգ, որը հիմա վրա արդեն դա այդ օրենքը սկսի կիրառվել։ Մինչև այսօր մենք չունենք այդ կարգը, դրա համար այն տեղեկատվությունը, որ հավաքվում է մեր մոտ, մեր digital պլատֆորմի վրա, ինքը տենց ամբողջական չի։ Հիմնականում նա օգտագործվում է ֆինանսավորում կազմակերպելու նպատակով ցավոք սրտի։ Այսինքն, ասեմ, այսօրվա մեր հիմնական շահառուները էլի այս համակարգից, դա մեր պագն է, պետական ֆոնդն է, որը վճարում է, դա մեր 6 ապահովականներն են, որոնք բոլորը մեզ միացած են։ Մենք նաև միացած ենք այսօր հարկայինին, պետական են համակարգին, որը գոյություն ունեն, հարկայինին, պասպորտ սեղանին, այդ ԲՊՌ-ին, բնակչության պետական ռեգիստրին, ԶԱԳՍ-ին, ոնց որ այդքան է, մի քանի դե, սոցիալին ենք հիմա ինտեգրվում, այսինքն Armed այդ ընդհանրապես այսօր ինչ անում, ինքը հավաքում անհրաժեշտ տեղեկատվություն, որը մենակ խորը տեղեկատվություն ямեջ չի պարունակում բուժման process-ի վերաբերյալ, ընթացքի մանրադայնական անալիզների վերաբերյալ մանրամասն տեղեկատվություն չկա, ինչ որ բան կա, որպեսզի Թեպետ կարող է իհարկե, չէ՞, ավել։ Եվ ոչ թե կարող է, այլ ստեղծված է հենց առաջի հերթին clinical data հավաքելու համար, որպես էլեկտրոնիկ։ Այո, Armed-ը այո, ինքը ստեղծվել է համաշխարհային բանկի տեխնիկական առաջադրանքի հիման վրա, որտեղ հստակ տված էր, թե ինչ data մենք պետք է հավաքենք, ինքը այո, ստեղծված է clinical data հավաքելու համար, ինքը compatible է HS7 Fire, եթե գիտեք այդ ստանդարտը, այդ ստրուկտուրային compatible HS7CDA, այդ data structure-ի հետ COVID-ի ժամանակ մենք փաստորեն առանց որևէ լրացուցիչ պետության կողմից ինչ-որ ֆինանսական միջոցների ներգրավման կամ ինչ-որ տեղազատենային տեխնիկական առաջադրանքների իրականացման շատ արագ ուղղակի որոշեց պետությունը եկեք Armed-ը օգտագործենք ավելի խորը գնանք, COVID-ի դեպքում, արդեն լաբորատորիաները կպցնենք եւ այլն, եւ ինչ որ փաստը ցույց տվեց, որ համակարգը աշխատեց ու այդ մասով, այդ դիագնոզների մի քանի դիագնոզի մասով ինքը ավելի խորը, ոնց որ դուք նշեցիք, մտավ դեպի մահճակալ, հիվանդ, պատմություն, ավելի շատ տեղեկատվություն հավաքեց։ Իդեալական կլինի, որ այս ամենը լինի բոլոր դիագնոզների համար, բոլոր քաղաքացիների համար։ Ու մենք մեր մոտեցումը ունենք Armed-ի, որ մենք բաց ենք, էլի, մենք ճկուն բաց հարթակ ենք մեզ դիտում, հա։ Մենք երբեք այդ շակերտների մեջ, այսպես կոչված մոնոպոլ, եթե կարա թվա, հա, դիրքը որ տվել են Armed-ին, իրականում մոնոպոլ չի, որտեղ մենք ամբողջությամբ վերահսկողության տակ ենք պետական, մենք ցանկացած հիմնարկի հետ, որը ուզում է համագործակցի ու պետության կողմից ունի թույլատրություն, հա, այդ տվյալներին հասանելի դառնալու մեր կողմից միշտ բաց կերպով ճկուն համագործակցություն տրամադրվում է, ինքը շատ հետաքրքիր պլատֆորմ է, սարքած Armed-ը, օբյեկտ-օրիենտացված database-ը, չնայած կառուցված է Postgre-ի վրա, relation database-ի վրա,
Այս նույն համակարգը նաև մենք Ericsson-ի հետ համատեղ ենք աշխատել, ստեղծել Հայաստանում, նաև հետո դրանից հետո ստեղծել ենք եւ դրել ենք Կազախստանում, հիմա այս տարի արդեն Բելարուսում 21 թվին։ Ու 3 երկրում աշխատում ենք, դա մեծ փորձ է տալիս, որ մի երկրի հանդիպած խնդիրները, լուծումները որ տալիս ենք մի երկրի համար, նաև թարմանում են հիմնական վերսիան, որ դրած է Հայաստանում։ Այդ մի ուղղությունն է եւ նաեւ փորձառություն ունենք երկրորդ մեր ուղղությունն է դա digital diagnostic decision support sense ասեմ, հա diagnostic համակարգ ունենք Dr. Lex այսպես կոչեցյալ, որը մենք Ամերիկայի մի քանի համալսարանների պայմանագրեր ունենք արդեն, որոնք օգտագործում են համակարգը, մոտ 1000 դիագնոզա մեջը 20-21000 ֆակտոր տեքստի ճանաչումը ու Բայեսյան այդ մաթեմատիկական պլատֆորմը հիմա վրա ռիսկերի հաշվարկ։ Միայն ճառիթով իրերի առանձին դրա մասին խոսենք։ Так, այս պայն այսքանը երևի կուզենայի ասեի, այս ինիցիատիվան ձեր նախաձեռնությունը ու ձեր ասած ներկայացուցչական մակարդակը իմ կարծիքով շատ ճիշտ է, որտեղ որոշների կայացումը իրոք առողջապահությունը մի հատ ոլորտ է, որ ինքը թափանցում է բոլոր ուղղությունների մեջ, օրինակ ես պատերազմից շատ բան չեմ ասի, բայց որոշ օրինակներ կասեմ, որ մենք շատ մեծ ոնց որ այդ պահին օգնություն ցույց տվեցինք ու այդ պահին մեր ինտեգրվածությունը տարբեր համակարգերի մեջ շատ օգնեց վիրավորներ, բժիշկներ, ռեսուրսներ եւ այլ հոսպիտալներ ինքը բավական պաշտպանված համակարգ է անձնական տվյալների պաշտպանությունը Նենց այն մակարդակի վրա դրած, որը նույնպես փորձով ապացուցվեց պատերազմի ժամանակ մենք հսկայական հակերական հարձակման տակ էինք ամբողջ ընթացքում, որովհետև տվյալներ կար, որ իրենց շատ պետք էր թուրքերին, այսինքն ամեն գնով, այդ էլ ցույց տվեց, որ չկարողացան ջարդեն համակարգը, երբևիցե չեք լսել երևի, որ ինչ-որ մեկը արմատը ջարդել է, տվյալները կարծի գովանալ, դուս մենք Այսօր այդ ստրուկտուրան, որ մենք ունենք, պետության հետ այդ պայմանագիրը կնքած, թույլ է տալիս մեզ անհրաժեշտ ներդրումներ անել տեխնիկայի մեջ, միշտ վերջի սերվերները, վերջի firewall-ները, security բոլոր սարքերը մեր մոտ կան up to date արած, շատ լավ մասնագետներ են կարողանում վարձել, admin-ներ, ամենաբարձր կվալիֆիկացիայի, որոնք կարանք երկրում գտնենք, պաշտպանությունը ճիշտ կազմակերպված, Միշտ թարմացնում ենք, անդադ նոր սերվերներ ենք ձեռք բերում, լայնացնում ենք ռեսուրսները։ Այսինքն, այս որ ասում են, չարքաշսև աշխատանք կա, այդ բոլոր հիվանդանոցներին կպցնել, տրեյնինգ անել, 24/7 զանգերի կենտրոն վարել եւ այլ։ Այդ ամեն ինչը մենք այդ բազովի սև գործանում ենք, ու նենց դեթան ուրախ կլինենք բերել են տեսքի, ձեր հետ համատեղ իհարկե աշխատելով, որովհետեւ Ոնց որ դուք ասացիք, մենք ընդհանրապես ծրագրավորողներ ենք, ու մեզ պետք են ձեր նման մարդիկ, այսինքն ինչ որ այդ ձեր ասած ինիցիատիվան ձեր նշած մասնագետներով, որ խնդիրը մենք մեզնից չգա, էլի, որտեղ խնդիրը պետք է վերևից գա, մեր առաջ ճիշտ դրվի, մենք է պետք է տեխնիկական այնքան գրագետ լինենք, որ այդ կանանք ապահովենք դրա իրականացումը։ Իսրայելը որ ասում եք, իմ կարծիքով մենք ուշացանք, մի քիչ ուշացանք, մենք նիպա այս երկու տարի արդեն տեսնում ենք իրենցից առաջ կգնենք, բայց էլի առաջ կգնենք։ Եթե այս ամեն ինչ որ դուք ասում եք, այդ տեմպերով առաջ տանք։ Ես վստահ եմ, որ առաջ կգնենք իրենցից։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Երկար չխոսամ, այդքան։ Հա, ձեզ մեկ հարց ունի մեր էլի գործընկեր եւ աշխատարանի մասնակից Արմեն ջան դուք կներկայացնեք Ես ուղղակի տեխնիկական հարց ունեմ բազան ֆիզիկապես որտեղ է գտնվում սերվերը Օրենքով Հայաստան չի կարելի քի Հա Սերվերները գտնվում են Ալեք Մանուկյանի նահանգում դա data center կա եւ backup-ը Հա Չէ, տեղեկատվությունը օրենքով իրավունք չունի Հայաստան լքելու, նույնիսկ այս բան անոնիմոս ձև իրավունք չունի Հայաստանը լքելու։ Իսկ բանը
ծավալը դուք կարող եք անընդհատ մեծացնել, հա, ըստ պահանջի, այսինքն ուզում եմ ասեմ, ենթադրենք ամեն մի պացիենտի համար այդ սոնոգրաֆիայի տվյալներն, ԿՏ-ի տվյալներն եւ այլն, այդ ամեն ինչը հնարավորություն կա պահելու։ Հա, ունենք ռեսուրս դա պահելու։ Օրինակ, այս պահին մի հատ էլի էքսպերիմենտալ տենց ասեմ, բայց աշխատող բան է, էլի։ Մենք ունենք շարժական մամոգրաֆ, տենց ձեռք էին բերել, ինքը տենց 1 միլիոնոց ապրանք է, որը պատտվում է տարբեր մարզերով, օրինակ Լոռի է, հիմա չգիտեմ որտեղ, կարծեմ Գյումրի է։ Ինչ է դա անում, գյուղում նստած ամբուլատորիայի բժիշկը հերթագրում է Արմեդի միջոցով slot-ա վերցնում, time slot, այդ մամոգրաֆի վրա, այդ սարքը դայքում միացած է, մեր մոտ կա դրա centralized դայքում server, ինքը բան կա, work list տենց պրոտոկոլ կա, չգիտեմ գիտեք երևի դայքում մեջ, ինքը օգտվում է մեր server-ից, դայքում server-ից, այդ օրվա work list-ը բերում է, մտավ կինը նկարվեց մամոգրաֆի վրա, այդ image-ը ընկնում է մեր մոտ server-ի վրա ու Ֆանարջանի այդ օնկոլոգիական ինստիտուտ կա, երևի գիտեք քանակեր զայթուն են գերեզմաների։ Այնտեղի բժիշկները արդեն անմիջապես նկարը տեսնում են ու եզրակացությունը գրում են։ Եթե վտանգ են տեսնում, ռիսկ են տեսնում, այդ կնոջը բերում են լրացիչ հետազոտման։ Այդ ինչ որ ես պատմում եմ, որ մի հատ հենց հիմա արդեն հունվարի 1-ից աշխատում է դա, 6 ամիս աշխատում է, արդեն հազարավոր նկարներ կան։ Բայց օրինակը, որ ինքը այդ համակարգը կա, էլի, մեխանիզմը կա, ուղղակի բանը պետք է դնել բոլորի համար, էլի։ Մենք ուզում ենք, մենք անդադար այդ ինիցիատիվան մեր կողմից կար, բա եկեք պետական պատվերական ապահովականները, այդ գումար, որ վճարում եք, եթե անենք ԿՏ-ի համար կամ MRT-ի, մի 5000 դրամով թանկացրեք, այն պայմանջով, որ նկարը պետք է 5 տարի հիշվի սերվերի վրա։ Պետք է արվի, էլի, ասում պետք է այս ինիցիատիվան, այս նախաձեռնությունը, պրոֆեսոր Չատիկյանի շատ կարևոր բան է։ Սա պետք է արվի, որպեսզի ձեր նման մարդիկ այդ ներկայացուցչական մակարդակում այս հարցերը սուր դնեն ու հարցերը լուծում ստանան։ Շատ բարի։ Իսկ այդ որ ասում եք պետությունից պետք է թույլատվություն ստանալ, որպեսզի այդ բազային դոստուպ, դա հեշտ process է, թե դժվար է։ Ասենք ես հետազոտող եմ, ինձ պետք է ինչ-որ տվյալներ փորձի համար կամ ինչ-որ արհեստական բանականություն ու սովորեցնելու համար, հա, եւ ինձ պետք է որոշ քանակի տվյալներ, ինչպես պրոցեդուրան ոնց է դա ստանալու։ Տեսեք, մինչև այսօր ոչ մեկին այդ հնարավորություն չեն տվել։ Այսօր, հա։ Հենց պրոֆեսոր Չատիկյանը ասաց, հենց դա է, էլի որ պետք է մշակել այդ սխեման, որպեսզի դա չարվի, ասենց ասեմ, դուրը գալիս եք, դուք իմ եղբոր տղան եք, իսկ այդ անենք learning-ը չէ, չեմ ճանաչում իրան, հա, կներես learning-ը, ձերն է բերեցի օրինակը, պրոֆեսոր Չատիկյանը հենց այդ ասում, մեխանիզմը դրեք, մենք տեխնիկապես կապահով են ձեզ, տեխնիկապես խնդիր չկա։ Ինքն հենց չի Արմեն ջան, որ դու ավետի հետ այսօր եք գերացար եւ ինքը վաղը Դուք դեմ չեք լինի, չէ, որ ես Գյորգիին խնդրեմ ձեր կոնտակտները ինձ տա։ Չէ, ուրախ կլինեմ։ Ես ինքս եմ առաջարկի, ես լսեցի դուք ինչով եք զբաղվում։ Բոլորս մի գործի մեջ ենք, Արմեն ջան, իհարկե, բոլորս ավետներ են։ Մենք հետարքիր որ էպիլեպսիա մեր բան ենք իմանում, այդ բելգիական UPC կա, չգիտեմ, երևի գիտեք։ Լավ, մենք հատուկ խոսենք առանձին էպիլեպսիայի հետ կապված մի թեմա կա։ Շնորհակալություն։ Իդեպ ես ուզում եի ասեի, որ իհարկե մեր on-line մասնակիցներից էլ նույնպես ցանկացած պահին, եթե ուզում եք միջամտել, հա, որևէ բան ասել կամ հարցնել կամ կոմենտ անել, խնդրեմ ցանկացած պահին կարող եք դա անել։ Փոքրիկ housekeeping ոնց որ ասում են, հա, մենք իհարկե բավականին մեր նախնական ծրագրից ժամանակային առումով հետ ենք ընկել, ես կարծում եմ, ես հրավիրում եմ եւ առաջարկում եմ մենք եթե ունենք հիմա բացում ենք մենք քննարկման համար այս նախաձեռնության հիմնական այդ փուլային մոտեցման տեսանկյունից նույն ասենք դայքոնի, դայդեքի, foundation եւ այլն ինչպես ենք մենք տեսնում դա քննարկումը կատարենք մոտ 20 րոպե ես առաջարկում եմ այնուհետև ժամը 5-ին կանենք եւս 1-15 րոպե տևողությամբ ընդմիջում եւ վերջում արդեն կաշխատենք եւ վերջին սեսիան մեր կավարտենք արդեն մոտ ժամը 6-ին եթե բոլորը համաձայն են նման բանի հետ խնդրեմ
Yes, Dr. Ovanesyan, of course, in English it is absolutely fine. I think you can even speak in French, whatever you prefer. Please go ahead if you'd like to address us. Yes, our colleague, մեր գործընկերն է Dr. Ռոբեն Օվանեսյանը, Ֆրանսիայից, նաև Հայաստանում է նա շատ ակտիվ մասնագետ է նույնպես telemedicine եւ digital health ոլորտի, ունի նաև consultancy, իր consultancy-ն Ֆրանսիայում. Dr. Օվանեսյան, welcome. The floor is yours, please. Thank you, Gorgi. Thank you for organizing this workshop, and hello to everyone in the room and online, the one I know and the one I don't know yet. Sorry, I'm not able to speak fully in Armenian yet, but I'm improving every time I come and make efforts. So on my perspective of things, and I will be short, I just want to point out few things I feel from what I could see and discuss with some of you. The first point is that we need very strong commitment from the Ministry of Health. Why? Because countries where the Ministry of Health is not involved goes to too many initiatives, too many different things in different ways, and in a small country like Armenia, we have the opportunity to drive things and scale things very fast, as was done by Ahmed with the EHR, national EHR. And I think for digital health should be the same. So not, I mean, I don't know how what will be the best option, but definitely it should be a strategy of fast scaling because of size and capacity. And this can happen only if the MOH is strongly committed. From until now, and that's my perspective, I felt that on the digital health, more global digital health side of things, the commitment was maybe not as strong as we would have wanted. And maybe they were already busy with the EHR and setting up all the infrastructure, so it's understandable. But now that it has progressed well and there is a new government, my first opinion would be to really push strongly the MOH and the team, new or not, to get really involved and committed on this as a main strategic point for the next 5 years. The second point for me is the role of the funding model for the activities. So there can be maybe private initiative will do their own system, but for the public healthcare system, definitely appropriated funding models need to be defined, and this is the same as anywhere else. And we are here from many countries, here from many experiences, and you reminded it in Germany as well with the DIGA law. In French, we had the telemedicine law and funding a few years ago as well, and really from this it grows. Digital health without specific funding cannot really scale. It will work, but it will not scale and be integrated as routine, normal, standard care. So that's the second point. I think that commitment should be there, and it does not, and it's a really important message as well, that it does not necessarily need more funding and more money that there is currently spent. It's just reorganizing how the money is spent. And this is usually a message that is not necessarily understood from the first. So those are the 2 points. And the last point in terms of experience and collaboration. So I'm from France. We're currently working on
some telemedicine initiatives between France and Armenia. So there's been many in all the last decades, but I think it should be now much more structured and safe. So we should stop using WhatsApp and Messenger between doctors from Armenia and outside. It should be much more organized and structured. We've seen it during the war. We were not organized, and this created also some chaos on this side to, add on to the difficulty of the situation. We were not internationally well organized on this side, and this is maybe also part of our responsibility in the past 10 years. So I think we should quickly organize that at an international level, but mostly still for me the priority is that the internal telemedicine within Armenia, between Yerevan and between the marts, between the each city and the villages needs to be organized. So I really welcome your initiative and hope it will be able to engage all the public and private stakeholders into a new good approach for everyone. Thank you, guys. Thank you, Dr. Anisyan. Thanks for being with us. Thanks for supporting us and also participating, actually, because you are one of the participants in this initiative, and as such, we, of course, very much value your efforts and your participation, your support. Thank you. So, Տիկնայք եւ պարոնայք, եթե կան այս պահին հարցեր կամ քննարկման համար կետեր,